2019 թվականի ապրիլին խաղաղ փոփոխությունների նախաձեռնություն միջազգային խաղաղաշինական կազմակերպությունը Դիլիջանի երիտասարդների համագործակցության կենտրոն հասարակական կազմակերպության հետ նախաձեռնեցին մի ծրագիր, որը միտված էր խթանելու երիտասարդների մասնակցությունը որոշումների կայացման և խաղաղաշինության գործում Հայաստանում։ Ծրագիրը կյանքի կոչվեց Միացյալ Թագավորության կառավարության հակամարտությունների կայունության և անվտանգության հիմնադրամի աջակցությամբ։ Այն հիմնված էր ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 2250 բանաձևի գաղափարների վրա, որը կոչի անում անդամպետություններին խթանել երիտասարդների մասնակցությունը տեղական, ազգային և միջազգային տարբերատյաններում և մակարդակներում որոշումների կայացման գործընթացներում, նպաստելով հակամարտությունների կանխարգելմանն ու լուծմանը։ Բանաձևը նաև հորդորում է անդամպետություններին խթանել երիտասարդների ներկայացվածությունը բռնի ծայրահեղականության դեմ պայքարում, կոչ է անում բոլոր պատկան մարմիններին խաղաղության թեմայով բանակցությունների և համաձայնագրերի հաստատման գործընթացում ներգրավել երիտասարդներին և հաշվի առնել նրանց տեսակետները, գիտակցելով, որ երիտասարդների մարգինալացումը կարող է վտանգել կայուն խաղաղության հաստատման գործընթացը։ Բանաձևը հորդորում է անդամպետություններին ավելացնել քաղաքական, ֆինանսական, տեխնիկական և նյութատեխնիկական աջակցությունը երիտասարդներին, հիմք ընդունելով նրանց կարիքներն ու խաղաղության ուղղված ջանքերում մասնակցության անհրաժեշտությունը հակամարտությունների լուծման և հետպատերազմյան իրավիճակներում։ Բանաձևի վերջում ուրվագծվում են նաև այն հետագա քայլերը, որոնք պետք է նպաստեն բանաձևի դրույթների իրականացմանը։ Մասնավորապես, հորդորում է միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղարի հատուկ բանագնացներին ու ներկայացուցիչներին, այդ թվում գլխավոր քարտուղարի երիտասարդության և երիտասարդ փախստականների հարցերով հատուկ բանագնացներին բարելավել զինված հակամարտությունների և հետպատերազմյան իրավիճակներում երիտասարդների կարիքներին ուղված համակարգման և փոխգործակցության աշխատանքները, ինչպես նաև հանձնարարում է գլխավոր քարտուղարին անցկացնել խաղաղության գործընթացներում երիտասարդների մասնակցության վերաբերյալ հետազոտություն տեղական, ազգային, տարածաշրջանային և միջազգային մակարդակներում նրանց արդյունավետ մասնակցության վերաբերյալ առաջարկություններով։ Գաղափարը շատ մեծ կապ ուներ մեր հայաստանյան իրականության հետ, որովհետև 2018-ի տեղափոխությունից հետո, երբ որ երիտասարդների մասնակցությունը շատ կարևորվում էր և տեսանելի ձևով մենք հասկացանք, որ երիտասարդները կարևոր դեր ունեն պետականաշինության գործում, ընդհանրապես առօրյայում, փորձեցինք կազմակերպել մի ծրագիր, որի թիրախը հենց երիտասարդներն էին։ Ծրագիրն ունի երկու հիմնական բաղադրիչ։ Առաջինը՝ ուսումնասիրել Հայաստանում երիտասարդական քաղաքականության խնդիրները երիտասարդների անմիջական մասնակցությամբ, կլոր սեղան քննարկումների, ինչպես նաև որակական հետազոտության միջոցով։ Իրականացվել են թվով 9 ֆոկուս խմբեր և 10 փորձագիտական հարցազրույցներ 3 մարզերում և Երևանում, որոնց ընդհանուր հաշվով մասնակցել է մոտ 90 մարդ, հիմնականում երիտասարդներ։ Ֆոկուս խմբերի մասնակիցներն ընտրվել են հաշվի առնելով նրանց տարիքը, զբաղմունքը, կրթությունն ու սահմանին մոտ ապրելու հանգամանքը։ Ահա որոշ եզրակացություններ իրականացված ուսումնասիրությունից։ 2018-ի Թավշյա հեղափոխությունից առաջ երիտասարդությունը Հայաստանում մասնակցել է բազմաթիվ քաղաքական և քաղաքացիական շարժումների։ Քաղաքական շարժումները, որպես կանոն, ձևավորվել են հետընտրական բողոքների արդյունքում և ունեցել են հստակ քաղաքական օրակարգ։ Մինչդեռ քաղաքացիական շարժումները հիմնականում եղել են ապակաղաքական կամ առնվազն ապակուսակցական։ Քաղաքացիական շարժումներում երիտասարդությունը գերակշռել է թե առաջնորդների և թե մասնակիցների առումով։ Ապակուսակցող 2018-ի բողոքի ցույցերում մեծ ներդրում ունեցան երիտասարդները։ Ցույցերի արդյունքում փոխվեց քաղաքական վերնախավը, իսկ գործադիր և օրենսդիր մարմիններում ներգրավվեցին աննախադեպ թվով երիտասարդներ։ Այսօր Հայաստանում գործում է թերևս ամենաերիտասարդ կառավարությունն ու ազգային ժողովը։ Եթե սահմանենք երիտասարդներին որպես մինչև 30 տարեկան անձանց, ապա կառավարության կազմի 11.1%-ը երիտասարդներ են։ Իսկ եթե 30-ից 40 տարեկաններին ևս դիտարկենք որպես երիտասարդներ, ապա այդ ցուցանիշը կհասնի 33.3%-ի։ Ազգային ժողովում նույնպես բավական մեծ թիվ են կազմում երիտասարդ պատգամավորները։ Ներկայիս խորհրդարանը թերևս ամենաերիտասարդն է Հայաստանի պատմության մեջ։ 7-րդ գումարման ազգային ժողովում նորընտիր պատգամավորների միջին տարիքը 30-ն է։ Համաձայն հետազոտության արդյունքների Հայաստանի երիտասարդ տղամարդիկ և կանայք առանձնացրել են իրենց տարիքային խմբի առջև ծառացած հետևյալ մարտահրավերները։
Գործազրկություն, տնտեսական հնարավորությունների բացակայություն, կրթություն եւ մասնագիտական զարգացման հնարավորությունների անհասանելիություն եւ դրանց անհամապատասխանություն աշխատանքի շուկայի պահանջներին։ Քաղաքային եւ գյուղական համայնքներում ենթակառուցվածքների անհամաչափ զարգացում, անտարբերություն եւ մոտիվացիայի պակաս, արտագաղթ, չլուծված տարածաշրջանային հակամարտություններ։ Ծրագրի մյուս բաղադրիչը վերաբերում է խաղաղության կրթությանը։ Պատրաստվել է ուսումնական ձեռնարկ միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդի 2250 բանաձևի հիման վրա։ Մենք խոսում ենք իհարկե կոնֆլիկտ խաղաղություն հասկացությունների մասին հենց առաջին մոդուլում, որպեսզի բացատրենք տարական ընկալումներ եւ գիտելիքներ, թե ինչ է նշանակում կոնֆլիկտ, ինչով է կոնֆլիկտը տարբերվում մրցակցությունից կամ վեճից կամ պայքարից եւ այլն։ Բնականաբար նաեւ խոսում ենք խաղաղության ավելի գլոբալ հասկացության շուրջ եւ ավելի կոնկրետ, թե ինչ է խաղաղաշինությունը։ Փորձում է գործնականում ստեղծել իրավիճակներ, որ մասնակիցները, ասենք տրեյնինգների մասնակիցները իրենք կան հասնեն որոշակի լուծումների եւ սկսեն գոնե պատկերացնել, թե ինչ կարելի է անել խթանելու երիտասարդների ներգրավվածությունը որոշումների կայացման գործում, սկսած իրենց համայնքից, վերջացրած ազգային եւ միջազգային մակարդակներում եւ ինչի՞ չէ նաեւ գլոբալ։ Ձեռնարկի հիման վրա կազմակերպել են դասընթացներ երիտասարդների համար Տավուշի մարզի Նոեմբերյան, Բերդ եւ Իչևան համայնքներում։ Ծրագրի շրջանակում 15 երիտասարդ վերապատրաստվել է որպես դասընթացավար, որոնցից մի քանիսն էլ Տավուշի մարզում իրականացրել են դասընթացները։ Ես հուսով եմ, որ դասընթացի մասնակիցները շատ մեծ լիցք կստացան, համենայն դեպս այդ դա է վկայում այն արձագանքը, որ մենք ստանում ենք ընթացքում եւ վերջում։ Երիտասարդները շատ ոգևորված են։ Եթե սկզբում կար ինչ-որ կաշկանդվածություն, ինչ-որ էսպես երկար են մտածում ընդհանրապես ինչի մասին է այս խաղաշինությունը, վերջում շատ հետաքրքիր մտքեր, կարծիքներ, առաջարկներ էինք լսում, ոգևորություն էինք տեսնում եւ կարծում եմ, որ սա կնպաստի, որ իրենք տեղում ինչ-որ նախաձեռնություններ անեն այդ հարցի ուղղությամբ։ Մեզ նախապես ասվել էր, որ դասընթացից հետո մեզանից ոմանք հնարավորություն կունենան իրականացնել դասընթաց արդեն կիրառելով այդ տվյալ ծրագրի շրջակում ձեր կբերած հմտություններն ու գիտելիքները, եւ ես նորից հաջողությամբ անցա այդ փուլը եւ արդեն աշնանը Տավուշի մարզում, Բերդ քաղաքում ծրագրի մյուս մասնակցի Արմինեի հետ իրականացրեցինք դասընթացը պատանիների եւ երիտասարդների համար։ Դասընթացի մասնակիցներից Հասմիկ Թովմասյանը պատմում է, որ ծրագիրն անցկացվել է ոչ ֆորմալ դասավանդման մեթոդով, բացի տեսականից իրականացվել են նաև գործնական տարբեր աշխատանքներ։ Դասընթացի շրջանակներում ոչ միայն ձեռք են բերել նոր գիտելիքներ, այլ նաև նոր ընկերներ։ Վստահ կարող եմ ասել, որ դասընթացը մոտիվացրեց ինձ եւ սկսեցի ուժերի վրա ավելի վստահ լինել։ Դիլիջանի երիտասարդների համագործակցության կենտրոնի հիմնադիր Արթուր Ղազարյանը վստահեցնում է. «Պատրաստ ենք տրամադրել թե ձեռնարկը, թե ցանկացած տեսակի աջակցություն նյութն ամբողջությամբ ըմբռնելու»։ Սրանով իսկ ծրագրի շարունակականությունը կարծում ենք արդեն ապահովված է։ Իհարկե, մենք նույնպես ջանք չենք խնայի նմանատիպ ծրագրեր եւս հետագայում իրականացնելու։ Այսօր աշխարհի բնակչության ամենամեծ թիվն են կազմում երիտասարդները, եւ հաճախ հենց երիտասարդներն են, որ տուժում են կոնֆլիկտներից։ Նման նախագիծը լավ օրինակ է երիտասարդների ներգրավվածության ապահովման, խաղաղության, արդարության եւ հաշտեցման ձևավորման հարցում։ Ծրագրի կազմակերպիչները հույս են հայտնում, որ արված աշխատանքի արդյունքներն օգտակար կլինեն Հայաստանում երիտասարդական քաղաքականության մշակման եւ 2250 բանաձևի հանրայնացման աշխատանքներում։